Ողջույն, սիրելիներս։ Այսօր միասին պատրաստելու ենք իշլի քյοφթան իմ տարբերակով։ Նախապես թրջում ենք 500 գրամ բլղուր ձավարը գոլ ջրով։ Ավելացնում ենք կծու և քաղցր կարմիր պղպեղ, աղ և լավ խառնում ենք, սպասում մինչև որ այն հանգստանա։ Այդ ընթացքում մսաղացով անցկացնում ենք անյուղ կպչուն տավարի միսը, ապա խառնում ենք թրջած ձավարին և նորից անցկացնում մսաղացով երկու անգամ։ Միջուկի համար անհրաժեշտ է յուղոտ տավարի միս։ Անցկացնում ենք մսաղացով, ավելացնում աղացած սոխը, լավ խառնում և տապակում կարագով։ Մարմանդ կրակի վրա եփում ենք գրեթե մի ժամ, համեմում աղով, կարմիր սև պղպեղներով, ավելացնում ենք նաև քիմիոն և մանր կտրատած ընկույզ։ Միջուկը պատրաստ է, անցնենք լցոնմանը։ Տեսեք ինչ էլաստիկ լավ պատեր է ստացվել։ Բացում ենք բարակ, ապա այսպես ձևավորում իշլի քյοφթաները։ Շատ հաջող է ստացվում այս բաղադրատոմսով։ Սիրելիներս, դուք էլ կարող եք պատրաստել։ Չմոռանաք պահպանել տեսանյութը և հետևել իմ էջին։ Պատրաստի իշլիները ուղարկում ենք սառցախցիկ և ցանկացած պահի կարելի է եփել և մատուցել։ Շատ հարմար է մատուցել կիտրոնով։ Սիրելիներս, տեսեք ինչպիսի հյութեղ և համեղ իշլիներ են ստացվել։ Դուք էլ կարող եք պատրաստել։ Բարի ախորժակ։